Վիրակի հանրային հեռուստաընկերության եթերում շաբաթն է ամփոփում, հետագիր լրատվականը տաղավարում աշխատում է Կարինե Ասատրյանը, բարև ձեզ։ Թողարկմանը տեղ գտած կարևոր իրողությունները նախ համառոտ տեսաշարով։ Հոկտեմբերի 2-ին Հանրապետության 6 մարզերի 377 համայնքներում, այդ թվում նաև Գյումրիում և Վանաձորում կայացան տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ։ Հայտնի են ընտրությունների նախնական արդյունքները, ինչպես են ընթացել թիմ ընտրությունները և ինչ խախտումներ են արձանագրվել 34 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի նախագահ Էդվարդ Բաղրամյանն է ամփոփել։ Առաջին անգամ թիվ 33 ընտրատարածքում անցկացվել են ընտրություններ փնջային համայնքներում, դրանք ձևավորվել են համայնքների խոշորացման ծրագրով, ինչպես են անցել ընտրությունները գյուղական համայնքներում։ Ընդհանուր հաշվով 21 ընտրատեղամասում վերահաշվարկ կատարելու մասին պահանջով գրավոր դիմումներ, հոկտեմբերի 2-ին կայացած Գյումրու ավագան ընտրությունների վերաբերյալ կուսակցությունների կողմից դիմում բողոքներ ներկայացնելու վերջնաժամկետը լրացել է հոկտեմբերի 3-ին։ Համախմբում կուսակցության բողոքարտման արդյունքում թիվ 34 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովը վերահաշվարկել է Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտում տեղակայված 34:03 ընտրատեղամասի քվեարկության արդյունքները, ինչ խախտումներ են արձանագրվել։ Ձևավորված պայքարին միանալու են նաև 6% շեմեջը հատած ընդդիմադիր ուժերը, համատեղ հայտարարություն քաղաքական 3 ուժերի միջև։ Նոր թատերաշրջան, նոր ներկայացումներ, Գյումրու դրամատիկական թատրոնը հանդես է գալիս ժամանակակից շնչով։ 15 միլիոն դրամ կենտրոնացված ջերուցման համար պետ բյուջեի ֆինանսավորումը, սակայն բավարար չի եղել եռահարկ կառույցի ջերուցումն ապահովելու համար։ Հոկտեմբերի 2-ին Հանրապետության 6 մարզերի 377 համայնքներում, այդ թվում նաև Գյումրիում և Վանաձորում կայացան տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ։ Թվով 375 համայնքներում կայացած ընտրությունների քվեարկությանը մասնակցեցին 378557 մարդ, կամ նույնն է թե 50.87%։ Գյումրիում քվեարկության մասնակիցների թիվը 46092 է, կամ 36.59%։ Վանաձորում 41189 կամ 42.66%։ Այս մասին հայտնում են կենտրոնական ընտրական հանձնաժողովի մամուլի ծառայությունից։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի հրապարակած նախնական արդյունքների համաձայն Գյումրու 82 տեղամասերում կայացած ընտրություններով Գյումրու ավագան ընտրություններում առաջադրված կուսակցությունների ձայները բաշխվեցին հետևյալ համամասնությամբ. Այլյանս 774 քվե կամ 1.78%, Բալասանյան Դաշինք 14987 ձայն կամ 34.64%, Բարգավաճ Հայաստան կուսակցություն 9344 ձայն կամ 21.70%, Գալա 4518 կամ 10.49%, Գյումրեցու Ոգի 2475 ձայն կամ 5.74%, Գործարար 556 ձայն կամ 1.32%, Համախմբում 2469 ձայն կամ 5.77%, Հայազգային կոնգրես 471 ձայն կամ 1.9%, և Հայկական վերածնունդ 4578 ձայն կամ 10.62%։ Հայ հեղափոխական դաշնակցությունը հավաքել է 2313 ձայն կամ 5.36%, և քաղաքացիական պայմանագիրը 638 ձայն կամ 1.49%։ Տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններն ավարտված են։ 34 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի նախագահ Էդվարդ Բաղրամյանը նշել է, որ ընտրական օրենսգրքի համաձայն բոլոր գործողությունները կատարված են։ Նախնական տվյալներն արդեն հրապարակվել են։ Ինչպես են ընթացել թիմ ընտրությունները և ինչ խախտումներ են արձանագրվել։ 34 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի նախագահ Էդվարդ Բաղրամյանի հետ է զրուցել մեր գործընկերը։ 34 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի նախագահ Էդուարդ Բաղրամյանն ընդհանուր գնահատական է տալիս թիմ ընտրությունների ընթացքին։ Պարոն Բաղրամյանը չի շղթում, որ որոշ ընտրատեղամասերում խախտումների դեպքեր եղել են, սակայն Պաշտոնյան սա համարում է մանր բաց թողումներ։ Նրա դիտարկմամբ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններն անցկացվել են բավական թափանցիկ։ Թափանցիկության առումով հավանաբար դուք համակարծիք պետք է լինեք ինձ, որ ներգրաված բոլոր ուժերը հնարավորինս պայքարել են և պաստորեն ստացվել են մեզ մոտ նորմալ թափանցիկ ընտրություններ։ Պարզապես այն աժոտաժը, ինչ որ ամբողջ օրը մենք ունեցանք տեղամասերում վստահված անձանց, դիտորդների, տեղամասային ընտրական հանձնաժողովի նախագահ անդամների միջև, սա
մեզ համար ինչ-որ չապով նորություն էր, և վերջի վերջով չմորանանք, որ շուրջ 11 կուսակցությունների ներկայացուցիչներ, որոնք շահագրգռված էին ընտրությունների նորմալ անցկացման համար, պայքարեցին մինչև վերջ։ Դրա համար հանձնաժողովը կարևորում էր իր իրավունքները, լիազորությունները, վստահված անձինք իրենք, դիտորդները իրենք, ամեն մեկը ուզեցել է ներկայացնել իր իրավունքների սահմանները։ Ընտրական օրենսգրքի համաձայն բոլոր գործառույթները 34 ընտրատարածքն ավարտել է, մնում են իսկ գումարել և հայտնել նախնական տվյալները։ Թե որ կուսակցությունը որքան մանդատ ստացավ, Էդվարդ Բաղրամյանը չի շտապում տվյալներ հրապարակել, տեղեկատվությունը հստակ կլինի միայն այն ժամանակ, երբ ամբողջությամբ ավարտվեն ընտրական օրենսգրքով սահմանված բոլոր կետերը, բողոքարկումների նաև վերահաշվարկների տեսքով։ Եթե չի լինի բողոքներ, ապա ընտրատարածքային հանձնաժողովը 2-րդ ժամկետում արդեն հաստատում է իր ունեցած նախնական տվյալները, որով որ մենք այսօր կհաստատենք, արդեն վերջնական տեսքով։ Եվ այդ ժամանակ նոր կարելի է ասել մանդատների թվի վերաբերյալ ինչ-որ տեղեկատվություններ, եթե կունենանք բողոքներ, այսինքն հնարավոր է որոշակի տեղամասերում մենք կատարենք վերահաշվարկներ, այս առումով կարող են նորից փոփոխություններ տեղի ունենալ։ 125,983 ընտրողից իր քաղաքացիական պարտքը կատարել է 45,670, այսինքն 80,313 քաղաքացի չի մասնակցել տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին։ Էդուարդ Բաղրամյանը ցուցանիշը համեմատության մեջ չի դնում նախորդ տարիների հետ, քանի որ Գյումրիում ըստ նրա մասնակցությունը ընտրություններին միշտ է այսպիսի պասիվություն ունեցել։ Նշենք նաև, որ Գյումրիում այս ձևաչափով առաջին անգամ ընտրություններ անցկացվում, չնայած ընտրողների պասիվությունը սրա հետ ևս չի կապում, Էդվարդ Բաղրամյանը։ Ընտրությունների ամփոփմանը մեծ թիվ են կազմել նաև անվավեր քվեաթերթիկները։ Տարիներ շարունակ 90-ականներից սկսված ընտրության այդ տեսակին ինքը արդեն վարժվել էր, նա արդեն սովորել էր, որ պետք է ընտրի համայնքի ղեկավար, պետք է ընտրի ավականու կազմ, և սա նորություն էր, բնական է, ակտիվության առումով մեկը մյուս հետ բազերծակապես կապ չի ունեցել։ Ինչի, որովհետև Գյումրին միշտ էլ ունեցել է նման կարգի ակտիվություն, այսինքն 45,000 ընտրողների թիվը մեզ համար միշտ եղել է գրեթե նույնը, շատ քիչ տարբերությամբ։ Մասնակցության մեծ մասնակցության թվեր եղել են դեռևս 90-ականներին, դրանից հետո չգիտես ինչու պասիվությունը բոլոր ժամանակներում եղել է, անկախ ընտրության տեսակից։ Ընտրական զարգացումները դեռ տեսանելի կլինեն հանրությանը, նշենք, որ կուսակցությունների համար հաղթահարելի շեմը 10%-ն է համարվում, դաշինքի դեպքում 8%-ը։ Հոկտեմբերի 2-ին դիմընտրություններ են անցկացվել թիվ 35 ընտրատարածքի 14 գյուղական համայնքներում, 11 համայնքում միաժամանակ և ավագանու և համայնքի ղեկավարի ընտրություններ էին, 3-ում միայն ավագանու։ Առաջին անգամ թիվ 33 ընտրատարածքում անցկացվել են ընտրություններ Արփիի, Սարապատի, Աշոցկի, Ամասիայի, Փնջային համայնքներում, որոնք ձևավորվել են համայնքների խոշորացման ծրագրով։ Այս նույն ընտրատարածքի 4 համայնքում անցկացվել են ավագանու, ևս 14-ում համայնքապետի ընտրություններ։ Երկու ընտրատարածքներում էլ դիմում բողոքներ չեն ստացվել։ Հոկտեմբերի 2-ին առաջին անգամ Շիրակի մարզում անցկացվեցին համայնքապետի ընտրություններ Արփիի, Սարապատի, Աշոցկի, Ամասիայի, Փնջային համայնքներում։ Նախնական տվյալներով Ամասիայում ընտրվել է կին համայնքապետ Ջեմա Հարությունյանը, Արփիում Մերգել Ղարիբյանը, Աշոցկում Արթուր Ալոյանը, Սարապատում Արտուշ Մանուկյանը։ Նույն ընտրատարածքի մեջ մտնող Ախուրյանի շրջանի 18 համայնքում ևս դիմընտրություններ են անցկացվել։ Ախուրյանի 18 համայնքում, եթե չեմ սխալվում, այնտեղ 4 համայնք ընտամենաավականու ընտրություններ են կայացել, մնացած համայնքներում ընտրվել են հիմնական կորզող գյուղապետերը, բացի 2 համայնքից, այդ համայնքներն են Հացիկի համայնքում, նոր համայնքապետ է ընտրվել Ներսեսյան Կարենը նախնական տվյալներով, որտեղ որ կորզող գյուղապետը չէր առաջադրվել, եթե նշեմ։ Իսկ հաջորդը Հովունի համայնքի ղեկավար նախնական տվյալներով ընտրվել է Խաչատրյան Լևիկ։ 26,463 ընտրող ունեցող թիվ 33 ընտրատարածքում իր սահմանադրական իրավունքն իրականացրել է 13,274 քաղաքացի, իսկ 19,487 ընտրող ունեցող թիվ 35 ընտրատարածքում իր քաղաքացիական պարտքն է կատարել 9,849 հոգի։ Այստեղ դիմընտրություններ են անցկացվել 14 գյուղական համայնքներում, 3-ում միայն ավականու, իսկ 11 համայնքում միաժամանակ և ավականու և համայնքի ղեկավարի։
Թիվ 35 ընտրատարածքի ընտրական հանձնաժողովի նախագահի տեղակալ Մաքսիմ Շապազյանը ընտրողների մասնակցությունն ակտիվ է համարում, իսկ ընտրությունները մրցակցային։ 2016 թվականի հոկտեմբերի 2-ի թիմ ընտրությունները իր մասնակցությամբ ակտիվությամբ բավականին շատ բարձր էր։ Այսպիսի ցուցանիշ շատ տարիներ առաջ երևի եղած լիներ կամ չլիներ։ Ի տարբերություն նաև նախորդների բավականին մրցակցություն կար հոկտեմբերի 2-ի ընտրություններին դիմ։ Այսպես օրինակ, եթե նախկինում անկեղծորեն ասած համայնքի ղեկավարը մեկին տարածով որպես թե ընտրությունը կայանար, բայց այս անգամ այդպիսի բան չեղավ։ Ըստ Մաքսիմ Շահբազյանի լուրջ պայքար է ընթացել մարզի ամենամեծ երկու գյուղական համայնքներում՝ Ախուրյանում և Ազատանում, Կամոյում, Ջաջուրում, մյուս համայնքներում ևս պայքարը թեժ է եղել։ Բոլոր համայնքներում վերընտրվել են գործող համայնքապետերը։ Ըստ թիվ 33 և 35 ընտրատարածքների պատասխանատուների էական խախտումներ չեն գրանցվել, դիմում բողոքներ ձայների վերահաշվարկի վերաբերյալ չեն եղել։ Նկատելի թերությունները, որ իրոք կային մանր մուներ, դրանք չէին կարող ազդել ընտրությունների արդյունքների վրա։ Նման բան չարցանագրվեց։ Բարեբախտաբար այս պահով մենք որևէ դիմում բողոք չենք ստացել։ Հոկտեմբերի 2-ին կայացած Գյումրու ավագան ընտրությունների վերաբերյալ կուսակցությունների կողմից դիմում բողոքներ ներկայացնելու վերջնաժամկետը լրացավ հոկտեմբերի 3-ին ժամը 18:00-ին։ Թիվ 34 ընտրատարածքային ընտրական հանձնաժողով նշված ժամկետում գրավոր դիմումներ են ներկայացվել ընդհանուր հաշվով 21 ընտրատեղամասում վերահաշվարկ կատարելու մասին պահանջով, եւս 12 դիմում վերաբերում է վարչական բնույթի անհամաձայնությունների, որոնք քննարկելու համար հանձնաժողովը հրավիրել էր նիստ։ Սահմանված ժամկետում թիվ 34 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովին գրավոր դիմում բողոք են ներկայացրել քաղաքական մի քանի ուժեր։ Ընտրության օրը ընտրատեղամասերում գրանցված ծխալների և թերությունների վերաբերյալ 6 դիմում ներկայացրել է Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, 7 Բալասանյան Դաշինքը, Գյումրեցի Ոքին 3 և Համախմբում կուսակցությունը 5-ը։ Հանձնաժողովը քննարկելով ԲՀԿ-ի ներկայացրած 6 դիմումը որոշեց դրանք մերժել անհիմն լինելու պատճառաբանությամբ։ Ուսումնասիրել ենք իրենց ներկայացված փաստաթղթերը այն մասին, որ քաղվածները ընտրությունից հետո սահմանված կապով տրվել է կուսակցությանը։ Սակայն բողոքը այս դեպքում պետք է ներկայացնեին համապատասխան անձին, ովքեր ներկայ են եղել այդ պրոցեսին, ենթադրենք վստահված անձը, նույն ինքը թեկնածուն։ Սակայն ներկայ չգտնվելով տվյալ տեղամասում և պահանջել տվյալ տեղամասի աշխատանքներին վերաբերյալ ինչ-որ վերահսկողություն իրականացնել կամ վերահաշվել կատարել, գտնում ենք, որ տեղին չեն եղել նաև համախմբում կուսակցության ներկայացրած 5 բողոքից 4-ը, որոնք ևս մերժվել են։ Բավարարվել է միայն 34:03 ընտրատեղամասում վերահաշվարկ կատարելու դիմումը։ Սա արդեն ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի պահանջով կոնկրետ իմ նախագահի բացվելու է և ուսումնասիրվելու է, ինչու, որովհետև ներկայացված դիմումում այնտեղ շատ լավ ներկայացվել այն մասին, որ դեռևս մեկ օր առաջ ընտրությունից դուք հիշում եք, գիտեք, որ տեղամասային հանձնաժողովը պարտավոր է ընտրել վիճակահանությամբ 3 անձանց հանձնաժողովի անդամների, որոնք ստորագրելու են քվեար թերթինգները։ Հայկական վերացնունդ կուսակցության ներկայացրած 2 դիմումն էլ կքննարկի հանձնաժողովը այն դեպքում, երբ դիմումատուն ներկայացնի համապատասխան հիմնավորումներ այն մասին, թե ինչու են պահանջում վերահաշվարկ իրականացնել։ Եթե իրենք չեն ներկայացրել դիմումը ոչ մի հիմնավորող փաստաթուղթ, բայց բոլոր դեպքերում հանձնաժողովը չի ուզում անտարբեր անցնել ներկայացված դիմումի նկատմամբ։ Այդ իսկ առումով մենք պահանջելու ենք համապատասխան հիմնավորումներ իրենց կողմից, որպեսզի հասկանանք, թե խնդիրը ինչումն է կայանում, այլապես հայտարարել, դիմում ներկայացնել, նշել ինչ-որ բան, որի մասով չկա հիմնավորումներ, գնում են, որ դա տեղին չէ։ Հանձնաժողովը մոտ 10 դիմում էլ ստացել է անձնային հարաբերությունների կարգավորման նպատակով, այսինքն բողոքներ են եղել վստահված անձանց միջև ցակած միջադեպերի մասին ևս։ Խնդիրը նրան է վերաբերվում, որ վստահված անձի կողմից կատարվեց ինչ-որ այլ պրոցես, որը չէր թույլատրվում, դիտորդի կողմից, հանձնաժողովի անդամի, նախագահի, նման կարգի խնդիրներ են եղել, որ մեկ առ մեկ ուսումնասիրվելու է և դրանց տրվելու է համապատասխան ընթացք և պատասխաններ։ Բոլոր դիմում բողոքներն ու վերահաշվարկները հանձնաժողովն ուսումնասիրելու և իրականացնելու է օրենքով սահմանված հնգորյա ժամկետում։
Համախմբում կուսակցության բողոքարկման արդյունքում թիվ 34 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովը վերահաշվարկել է Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտում տեղակայված 34.03 ընտրատեղամասի քվեարկության արդյունքները։ Մոտ 3 ժամ ուսումնասիրելուց հետո հանձնաժողովը ոչ մի անճշտություն չի հայտնաբերել փաստաթղթերում և արձանագրել է, որ քվեարկությունն այս տեղամասում անցել է առանց խախտումների։ 135 անվավեր քվեաթերթիկներից 100-ի վրա առկա էր ընդամենը 2 գնիկ, մինչդեռ օրենքով սահմանված կարգով պետք է լիներ տվյալ տեղամասային ընտրական հանձնաժողովի անդամներից 3-ի անհատական գնիկը։ Համախմբում կուսակցությունը փողոքարկելով հենց այդ 34.03 տեղամասի ընտրությունների արդյունքը պահանջում էր չեղարկել դրանք և նշանակել վերաքվեարկություն, հիմք ընդունելով այն, որ գուցե միտումնավոր են տեղամասում հայտնվել այդպիսի քվեաթերթիկներ, որոնք էլ հաշվարկի ժամանակ համարվել են անվավեր։ Վերահաշվարկի ժամանակ, սակայն, պարզվեց, որ դրանք քվեարկվել են համամասնորեն գրեթե բոլոր կուսակցությունների օգտին։ Անվավեր քվեաթերթիկների վերահաշվարկից հետո էլ հանձնաժողովը գտավ, որ 34.03 ընտրատեղամասում ընդամենը տեղի է ունեցել վրիպում, բայց ոչ դիտավորություն։ Կարող է բախտի բերման, մեր տրցանը որ գուկնի կողմ։ Հնդեր ամենա վերջում, տարը չոգտագործվեր, նազլոյի, ճավատավորի հեգնանք էր Էական տարբերություններ չհայտնաբերվեց նաև կուսակցություններին կողմ քվեարկած քվեաթերթիկների վերահաշվարկի ժամանակ։ Այդ արդյունքներն անխախտորեն համընկան տեղամասային ընտրական հանձնաժողովի կողմից կազմված արձանագրության մեջ առկա տվյալների հետ։ Քվեարկությանը մասնակցած և վավեր ճանաչված ծրարների վերահաշվարկի արդյունքում ընդամենը 1 ծրար պակասեց։ Ի վերջո 34.03 ընտրատեղամասում քվեարկության վերահաշվարկի արդյունքում որևէ ցուցանիշ չփոփոխվեց։ Հոկտեմբերի 2-ին Գյումրու թիմ ընտրություններին մասնակցած և 6% շեմը հատած 3 քաղաքական ուժերը՝ Բարգավաճ Հայաստան, Հայկական Վերածնունդ և Գալա կուսակցությունները ստորագրել են համատեղ հայտարարություն։ Հայտարարությունը մասնավորապես նշվում է. Վերլուծելով Գյումրու ավագանու 2016 թվականի հոկտեմբերի 2-ի ընտրությունների ընթացքն ու հետընտրական զարգացումները, անհրաժեշտ ենք համարում մեր միացյալ դիրքորոշումը ներկայացնել հանրությանը, ընտրողներին և Հայաստանի Հանրապետության իշխանություններին։ Բանախոսները նշել են, որ պայքարելու են քաղաքացիների ԿՎ-ի և քաղաքական մանդատի պաշտպանության համար, որպես պայքարի միջոց կիրառվելու են բոլոր օրինական ճանապարհները։ Ձևավորված պայքարին միանալու են նաև 6% շեմը չհատած ընդդիմադիր ուժերը։ Շատ գեղեցիկ պատմական փաստ է։ Մի պատմական իրադարձության արժանացանք և կարողացան ընդդիմությունը ներկայացնող 3 քաղաքական ուժեր, ցիտում եմ, կուսակցությունների մագարտակով, այսինքն կուսակցությունների որոշումներ, ընդդիմադիր, որ ստորագրում ենք մի հայտարարություն և ձեռնամուխ ենք լինելու մի պայքարի, որով մենք պետք է կարողանանք վերջ տնել ապօրինությունների։ Այն գյումրեցիները, որոնք իրենց քվեն տվել են մեր կուսակցություններին, գիտենան, որ մենք մինչև վերջ պայքարելու ենք ամեն մի քվեի համար և իսկապես աշխատելու ենք հասնել այն բանին, որ Գյումրիում օրինական իշխանություն ձևավորվի։ Վերլուծելով Գյումրու ավագանու 2016 թվականի հոկտեմբերի 2-ի ընտրությունների ընթացքը և հետընտրական զարգացումները, անհրաժեշտ ենք համարում մեր միացյալ դիրքորոշումը ներկայացնել հանրությանը, ընտրողներին և Հայաստանի Հանրապետության իշխանությունների։
Մեզ միանգամայն հասկանալի կերպով ընտրական օրենսգրքի 141-րդ հոդվածի 4-րդ մասով ավագանու 33 մանդատները հստակ պաշխում են հետևյալ կերպ. 15 մանդատ Պալասանյան Տաշինքին, 9 մանդատ Բարգավաճ Հայաստան կուսակցությանը, 5 մանդատ Հայկական Վերածնունդ կուսակցությանը և 4 մանդատ Գալային։ Օրենքը չի սահմանում, թե ինչ է նշանակում մանդատների բացարձակ մեծամասնություն։ Ստեղծված այս իրադրությունը ևս մեկ անգամ ցույց է տալիս այսպես կոչվող 40 և ավելի տոկոսով մեծամասնություն դառնալու կամ բոնուսային կոչվող մոտեցման խիստ խոցելի և անարդար կողմը մանդատների ապօրինի բաշխման դեպքում մեր ցուցակներով ավագանու անդամ հայտարարված անձինք բոյկոտելու են ավագանու բոլոր նիստերը, մինչև դատական վերջին այդյանի հնարավորությունների սպառումը։ Մենք որոշում ենք կայացրել, որ ընդհանրապես մինչև հասանելիք ժողովրդի քվեով ստացած 18 մանդատը չտրամադրվի մեր 3 քաղաքական ուժերին, որևէ մեկս մանդատ չենք ստանալու։ Մշակութային անդրադարձ Գյումրու դրամատիկական թատրոնն իր նոր թատերաշրջանը սկսում է 2 նոր ներկայացումով։ Հոկտեմբերի 7-ից Մհեր Մկրտչյան փոքր բեմում կցուցադրվի նոր ձևաչափի ներկայացում։ Սիրային խաղերը ֆրանսիական պիեսի հիման վրա ստեղծված ներկայացում է, որը միտում ունի հանդես գալ նաև միջազգային դուետ փառատոններում։ Իսկ հոկտեմբերի 8-ից մեծ բեմում հանդիսատեսի դատին կներկայացվի «Խելահեղ պատմությունը», որը 150-ամյա թատրոնին ժամանակակից շունչ է հաղորդելու։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի թատրոնի միջազգային ինստիտուտի և Հայաստանի թատերական գործիչների միության համատեղ ջանքերով Գյումրիում առաջիկայում կյանքի է կոչվելու աննախադեպ նախագիծ, միջազգային բեմադրություն, որը լինելու է Շեքսպիրյան թատերական փառատոնի շրջանակներում։ Ինչպես թատրոնի տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար Հակոբ Ղազանչյանն է նշում, թեև այն նախատեսված էր անցկացնել Երևանում, բայց վերջնական արդյունքում որոշվեց բերել Գյումրի, դա Շեքսպիրի փոթորիկ պիեսի մոտիվներով ստեղծված ներկայացում է հիմնված շարժման և պլաստիկայի վրա։ Բերդը տեսնելուց հետո ես որոշեցի տեղափոխել Գյումրի այդ նախագիծը, մասնակցում են 6 երկրի դերասաններ, բազը մեկը Հայաստանն է լինելու, Ռումինիա, Բրազիլիա, Ալժիր, Նիգերիա, Մոնղոլիա։ Ամփոփելով նախորդ թատերաշրջանը, թատրոնի պրոդյուսեր Տիգրան Վիրապյանը այն պեղմնավոր համարեց, մասնավորեցնելով մի քանի կարևոր նշանակության բեմադրություններն ու մի շարք նախագծերի իրականացումը։ Նոր թատերաշրջանի մեկնարկը տրվելու է 2 նոր ներկայացման պրեմիերայով՝ թատրոնի մեծ ու փոքր դահլիճներում։ Գործը, որը ներկայացնելու ենք, ֆրանսիական կոմեդիա է։ Խոսում եմ Խելահեղ պատմության մասին, սա ֆրանսիական կոմեդիա է, որտեղ ընդգրկված են թատրոնի բոլոր դերասանները, զբաղված են հիմնականում նաև երիտասարդներ ու կլինեն բեմում նաև մարդիկ, ովքեր իրենց առաջին քայլերն են անում, այսինքն թատրոն են եկել նաև երիտասարդ դերասաններ։ Երիտասարդների համար նոր հնարավորություններ են ստեղծվել նաև Մհեր Մկրտչյանի անվան փոքր բեմում։ Երիտասարդ ռեժիսոր Ռաֆայել Ասատրյանի «Սիրային խաղերը» նոր ձևաչափով ներկայացում է 2 դերասանի մասնակցությամբ։ Թատրոնի ստեղծագործական կազմը մտադիր է այն ներկայացնել նաև հանրապետական և միջազգային դուետ փառատոններում։ Շատ հետաքրքիր ներկայացում է, որովհետև յուրաքանչյուր մարդ իր ընտանիքից փոքրիկ պատմություն կտեսնի։ Սա շատ կամերային ներկայացում է, ու շատ հետաքրքիր ձեռագիր է, ու ասեմ, որ մեր դերասանների համար շատ հետաքրքիր է, որ երկար տարիներ խաղում են մեծ բեմում, հիմա արդեն փոքր բեմում, որտեղ փոքր բեմը իր հետ նոր խաղալ ոչ է առաջ քաշում։ Այս անգամ նոր խաղաոճի առաջարկվում նաև դրամատիկական թատրոնի մեծ բեմում։ Ինչպես թատրոնի ստեղծագործական կազմն է փաստում, նոր թատերաշրջանի բացումն ազդարարող «Խելահեղ պատմությունը» 150-ամյա թատրոնին ժամանակակից շունչ է հաղորդելու։ Այո, մի քիչ ինքը համարձակ ներկայացում է, և այն մարդիկ, ովքեր որ գտնում են, որ թատրոնում չպետք է օգտագործվի սլենգ, թատրոնում չպետք է լինի, այսինքն, տեսարաններ, որտեղ մի քիչ բաց են, խորուրդ չեն տա դիտել այս ներկայացումը։ Նոր թատերաշրջանից բացի զրույց ծավալվեց նաև թատրոնի տնօրենի ժամանակավոր պաշտոնակատարի և առաջիկայում սպասվելի գործընթացի ու տնօրենի հնարավոր թեկնածուներին ներկայացվող պահանջների մասին։ Հակոբ Ղազանչյանը չցանկացավ խոսել այն մասին, թե ապագայում ում է տեսնում որպես թատրոնի ղեկավար։ Այդ հարցին ես հիմա չեմ պատասխանի, ես իմ կարծիքն ունեմ, երբ որ ժամանակը գա, ես կասեմ։ Հակոբ Ղազանչյանն իրեն հաստատ թատրոնի տնօրենի պաշտոնում չի տեսնում, ինչքան էլ ցանկությունը մեծ լինի, ժամանակն ու հնարավորությունները թույլ չեն տա։ Ես այնտեղ հիմա թատրական միությունն եմ ղեկավարում, որի բոլոր լծակները Երևանում են, պատանի հանդիսատեսի թատրոնն եմ ղեկավարում, թատրոն, որտեղ ինձ սիրում են, ես իրենց եմ շատ սիրում ու շատ նորմալ մենք աշխատում ենք,
Ես կուրս ունեմ Թատերական ինստիտուտ դերասանական, վերջին հաշվի ընտանիքն է այնտեղ, իմ տունն է այնտեղ, իմ հայրն է այնտեղ, որի կողքին ես պետք է լինեմ հիմա։ Ով էլ որ լինի դրամատիկականի տնօրենը, պետք է հստակ մեկ բան ամրագրել։ Կարևոր նախապայմանը մասնակիտական կրթության և կառավարման այնպիսի փորձի առկայությունն է, որը հնարավորություն է տալու տնօրենին շարունակել թատրոնի ստեղծագործական խմբի արդյունավետ աշխատանքը, չընդմիջել ու չխաթարել բնականոն ընթացքը։ Այս հարցի հետ կապված այլ կարծիքներ էլ կան թեև։ Օրինակ, թատրոնի նախկին տնօրեն Էդուարդ Պողոսյանը գտնում է, որ թատրոն ղեկավարելու համար մասնակիտական կրթություն ունենալ ամենևին էլ պարտադիր չէ։ Թատրոններում չկա հիմա ներկա մոմենտից մի հատ թատրոն ցույց տան, որ դիրեկտորը դերասանական ավարտ է կամ գեղարվեստականի բան, ոչ մի պրոբլեմ չկա։ Եթե այդպես լիներ, էլ ինչ են պահում գեղարվեստական խորհուրդ, գլխավոր ռեժիսոր, գեղարվեստական ղեկավար։ Կարամուրզայի երաժշտական պետական քոլեջն այս ձմեռքը ջերուցվի կենտրոնացված համակարգով Հայաստանի Հանրապետության պետ բյուջեից։ Աշխատանքների իրականացման համար այս տարի հատկացվել էր 15 միլիոն դրամ։ Տրամադրված գումարի շրջանակներում հնարավոր է եղել ընդհանուր ջերուցում ապահովել եռահարկ կառույցի բոլոր սենյակներում, կջերուցվի նաև միջանցքը։ Երաժշտական քոլեջում այս տարի իրականացվել է նաև ներքին հարդարման աշխատանք, որոշ դասասենյակներում դրանք դեռ շարունակվում են։ Կսմիթային, լարային, թեկուս հարվածային գործիքները ցրտից էլ չեն վախենա։ Օդի ջերմաստիճանի նվազումը Կարամուրզայի երաժշտական քոլեջի համար այլևս խնդիր չի լինի։ Ոչ մասնագետների ու ուսանողների մատները ցրտից կսառեն, ոչ էլ գործիքների լարերը։ Ցուրտը այստեղ շատ գործիքները վնասել ժամանակի ընթացքում։ Հիմնականում ռոյալ և դաշնամուրներ, այսինքն այն գործիքները, որոնք դրված են և չեն կարող պահել, իսկ այն գործիքները, որոնք պահեստավորված են, ենթադրենք կանոն, դուդուկ, կարողացել ենք պահել։ Մեր լարողին, եթե հարցնենք, նա նախ հոյակապ մասնակետ է և որպես գործիքների հայր ոնց, որ այդպես էր վերաբերվում իրեն երեխաներին, ոնց ծնողը կվերաբերվի, այդպես գործիքների հետ ուրախանում էր, երբ նորմալ ջերմաստիճանն ենք և հակառակ տխրում, սա նաև բարդություններ էր տալիս իրեն աշխատանքի մեջ, պետք է անընդհատ հետևել ջերմաստիճանը պահպանել, մի խոսքով ավելորդ բարդություններ և բնականաբար այդ հսկայական գործիքները, հսկայական գումար արժեցող գործիքների վնասվեցին, այսպես ասեմ, որը ձեռք բերել իհարկե շատ դժվար է և անկախ մեզանից ստացվեց այդպես։ Գայանեն հենց այսպես էլ շարունակի մասնագիտանալ այս ձմեռ ուսումնարանում տակ է լինելու։ Պետ բյուջեի տրամադրած ֆինանսական միջոցներով հնարավոր է դարձել ջերուցման համակարգի անցկացումը։ Այս շենքը ինչ տեղափոխվել էինք, արդեն անցել էր 16 տարի և մենք չունեինք ջերուցման համակարգ։ Վառարանների մոտ էին տականում երեխաները, դասախոսները դասերի ընթացքում պետք է հսկեին այդ գործողությունը։ Վեճացավ վարելանյութը, ավելացնեն կամ մասնագետը կա եւ այլ։ Մենք անցել ենք այդ էտապը, շատ ծանր եղել եւ տականալը, վերջանում էր յուղը, գնում ենք նորից տնօրենին, ասում ենք, մեր հասանելիքը վերջացել է, խնդրում ենք, ասում է, հարց չկա, եւ տնօրեն եւ տնտեսվար, բոլորին մենք դիմում, բայց ամեն դեպքում շատ շնորհակալ ենք, սա մեզ համար մի մեծ գլոբալ հարց էր։ Նախկինում այս լսարանները ջեռուցվել են հեղուկ վարելիքով։ Սոլյարա յուղը, սակայն, միշտ չէ, որ իրեն արդարացրել է, նաև հոտն է եղել տհաճ, հատկապես վոկալիստների համար է սա խնդիրներ հարուցել։ Մենք գնում էինք փորձելու, ուսանողը ասում է, ձերքեր սառն է, պիտի տակացնեմ նոր, այդ բոլոր պրոբլեմ է արդեն ստեղծում, իսկ հիմա ամեն ինչը, եթե տակ է, ջերմությունը կա, էլ դա բնական է, չի լինի։ Պետ բյուջեի ֆինանսավորումը, սակայն, բավարար չի եղել եռահարկ կառույցի ջերուցումն ամբողջությամբ ապահովելու համար։ Տնօրեն Մարիա Կարապետյանն ասում է, այնուամենայնիվ իրենց ընդառաջել ու խնդիրը կարգավորել են։ Հնարավորություն է ստեղծվել ջերուցման մարտկոցներ տեղադրել բոլոր լսարաններում։ Ձմռան ամիսներին տաք կլինի նաև միջանցքը։ Բացի ջերուցումից նաև իրականացվել է ներքին հարդարում։ Սկսած շկամուտքից մինչև Պարասրա, երկրորդ հարկի սալապատումն են արել, շատ-շատ աշխատանք արել են մեր աշխատողները անձնվեր, իրենց սեփական ձեռքերի միջոցով և բյուջեի, իհարկե մեր բյուջեի գումարների հաշվին մենք կարողացել ենք
անել անհրաժեշտ է։ Մեկ կարևոր ու լուրջ խնդիրել է հնարավոր դարձել լուծել տրամադրված գումարի շրջանակներում, պարասրահ նկարկի բերվել ու ապահովել ջերուցման համակարգով։ Նոր համակարգի գործարկումը ծախսային նոր հոգս է բերելու իր հետ ուսումնարանում, սակայն խնդիր չեն տեսնում։ Կառավարությունը կհոգա այս ծախսը ևս։ Ծախսային առումով մենք շատ ավելի գումարներ պետք է տրամադրենք, սակայն նախարարությունից մեզ տեղեկացրել են, որ փաստացի ծախսի դիմաց իրենք բնականաբար կվճարեն, և մենք չենք ունենա դժվարություն։ Մի կողմից ճիշտ է, մեր ծախսերը գուցե եւ ավելի կկրճատվի, համենայն դեպս սա այն ծախսն է, որ մենք մեծ սիրով կտրամադրենք, որպեսզի երեխաները Հավուր պատշաճի, Կարամուրզայի քոլեջին համապատասխան ներկայանան եւ ծմերը սառը ձեռքերով չմոտենան գործիքի։ Պետությունը Կարամուրզայի երաժշտական պետական քոլեջի նկատմամբ ևս մեկ ընդգծված բարի վերաբերմունք է դրսևորել։ Բոլոր առաջին կուրսեցիները այս տարի հնարավորություն են ստացել սովորել պետպատվերի շրջանակներում, նրանց մեջ են նաև նորաբաց դերասանական բաժնի ուսանողները։ Այս տարի մեզ հաջողվեց մեր նախարարության շնորհիվ այն ուսանողները, ովքեր որ վճարովի պետք է սովորեին, մենք կարողացանք դարձնել պետպատվերի շրջանակների մեջ։ Այնպես որ նույնպես շնորհակալ ենք մեր նախարարությանը, որոնք մեզ հետ աշխատում են, մտածում են մեր մասին և քայլ առաջ են գնում։ Ըստ տնօրենի, այս տարի ուսանողների աննախադեպ մեծ թիվ է գրանցվել երկեցողության բաժնում։ Մարիա Կարապետյանը սա պայմանավորում է նոր մասնագետի գործոնով։ Այսքանն էինք առանձնացրել այս շաբաթ տեղի ունեցած կարևոր իրադարձություններից։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, հաջողություն և ամենայն բարի ձեզ։